Դու ո՞նց անում ես նկարում։ Պարոլները պապ։ Դու ո՞նց անում ես նկարում։ Հա։ Բա ո՞նց ծրագրով ես աշխատում։ ChatGPT։ ChatGPT։ Դու ո՞նց անում ես նկարել։ Ես նկարել եմ այս ծառը և աշխատում եմ Meet AI-ով։ Meet AI։ Դու ո՞նց ծրագրով ես աշխատում։ Ես Gemini։ Gemini։ Եվ նկարել ես այս ծառը։ Դու ո՞նց ծրագրով ես աշխատում։ Ես աշխատում եմ Zero-ով, բայց AI-ը ասաց, որ հնարավորություն չունի ֆոտոներով աշխատել։ Քեզ ի՞նչ ա պատասխանում։ Ինձ պատասխանել է, որ իր հայրենիքը Հյուսիսային Ամերիկան է, կամ որ ինքը մոտավորապես 15-ից 25 տարեկան է, որ ինքը սպիտակ ակացիա է, ընդհանրապես սպիտակ ակացիա է, բայց նա մեզ ոնց որ շատ հարազատ է, բայց իր հայրենիքը Հյուսիսային Ամերիկան է։ Ու էլի մի քանի հետաքրքիր փաստ է տվել։ Ո՞նց ծրագրով ես աշխատում։ Ես աշխատում եմ ChatGPT-ով։ Եվ նկարում ես այս ծառը։ Հա։ Ի՞նչ պատասխանեց քեզ։ Նա ասաց, որ սա հնարավոր է լինի դեղցենի, բայց նա չի կարող վստահ ասել, որ սա դեղցենի է։ Սա կեռասի ծառ է։ Նա շատ նման է սալորին, ինչպես կարելի է առանձնացնել։ Նրա տերևները ավելի երկար են և փայլուն։ Դրանով մարդիկ առանձնացնում են կեռասն ու սալորը։ Նա մոտավորապես 2-ից 3 տարեկան է, որովհետև դեռ ցողունը բարակ է և կարճ։ Նրան ներկել է սպիտակ գույն ցողունը, որպեսզի պաշտպանի արևի այրվածքներից և միջատներից։ Նրա հայրենիքն է Եվրոպան և Արևմտյան Ասիան, այսինքն նրա հայրենիքն է նաև Հայաստանը։ Չի գտնում կամ ինտերնետն ա վատ։ Ի՞նչ ա պատասխանել։ Որ խնձորենի ա, պատճառները, տարիքը, ծառի վիճակը, ինչպես խնամել, ու հետո իրան հետաքրքիր էր, ուզում էր հասկանալ հաստատ ա տենց, ուղարկեցի ու ինքը ասաց, որ հաստատ տենց ա։ Ու ստեղ ասում ա էլի խնամելու ձևը, ու հետո Ինչ պատասխանեց։ Ինձ պատասխանեց, որ սա սերկևիլի ծառ կարող է լինել, նաև ուրիշ ծառեր, բայց ես կարծում եմ, որ սա սերկևիլի ծառն է։ Ես օգտագործում եմ Meta AI, ես նկարել եմ այս ծառը, և ինձ նա ասել է, որ սա 99%-անոց սպիտակ ակացիա է։ Օգտագործել եմ նաև Gemini Flash-ը։ Ես նկարեցի այս ծառը և ուղարկեցի իրան։ Նա նշեց, որ սա տանձենի է, բայց ուսուցչուհին ասաց, որ սա նուշ է, բայց շատ նման է տանձին։ Ես օգտագործում եմ Meta AI-ը և նկարել եմ այս ծառը։ Հարցրել եմ, ասա ինչ ծառ է սա, որտեղ է նրա հայրենիքը, հիվանդ է թե ոչ, երբ է ծաղկում և ինչքան է ամենաշատ բարձրությունը։ Պատասխանել է. Սա դեկորատիվ սալորի տեսակ է։ Հայրենիքը Կենտրոնական Ասիան ու Կովկասն է, ներառյալ Հայաստանը։ Նկարով ծառը առողջ է։ Այս ծառը կարմրատերև սալորի ծառ է։ Նրա անունը արջասալոր է։ Ծագում է Հայկական լեռնաշխարհից, հարավարևելյան Եվրոպա։ Տարիքը լուսանկարում երևում է, որ մոտ երիտասարդ է, կոնկրետ չի կարող ասել քանի տարեկան է, բայց նա ապրում է 30-ից 50 տարի։ Մենք կարողանանք արձանագրել, որ բոլոր արհեստական բանականությունները տարբեր բաներ են ասում։ Օրինակ ես, երբ որ ես ամենը նկարեցի, տարբեր բոլոր AI-ները համարյա ասացին, որ դա տանձենի է, ոչ թե յասաման, բայց մենք պարզեցինք, որ դա հայկական յասաման է, ասենց ասած, ու դեռ մանուշակագույն ծիլեր չի տվել։ Ամենալավը աշխատեց մեր քաշած Google-ի օբյեկտիվ ծրագիրը։